Մարիամ, ինչու աղջկանից հետ նկար չես տեղադրում, համ մայրության մասին ես խոսում, համ չես տեղադրում երեխից նկար։ Նկար ցույց տուր, տեսնենք քո աղջիկը ինչ տեսք ունի։ Այս հարցից արդեն հոգնել եմ։ Եկեք պատմեմ։ Իրականում ես դրա համար ունեմ երկու պատճառ։ Առաջինը իր անվտանգությունն ու թվային հետքն է։ Ես ուզում եմ, որ նա մեծանա առանց հազարավոր անծանոթ հայացքների ներքո։ ԵՒ երկրորդ, ես հարգում եմ նրա անձնական սահմանները։ Նա դեռ փոքր է իր համաձայնությունը տալու համար, իսկ ես չեմ ուզում որոշել իր փոխարեն՝ լինել հանրային, թե ոչ։ Բայց ստոպ, սա միայն իմ կարծիքն է։ Ես հիանում եմ բոլոր մայրիկների երեխաներով, ովքեր տեղադրում են իրենց բալիկների ժպիտները համացանցում ու սփռում են ամբողջ համացանցը իրենց ջերմությամբ ու գեղեցկությամբ։ Յուրաքանչյուր ընտանիք ինքն է որոշում իր սահմանները, և բոլորն էլ ճիշտ են, եթե դրանք արվում են սիրով։ Իմ էջը մայրության իսկական էմոցիաների մասին է, ոչ թե գեղեցիկ կադրերի։ Միացեք իմ էջին, եթե կիսում եք այս արժեքները։ Իսկ դուք կո՞ղմ եք երեխաներին սոցցանցերում ցույց տալուն։ Կիսվեք մեկնաբանություններում, քննարկենք։